Այ Քոչարյանների առկայությունը Ռուսաստանի համար ավելի մեծ հնարավորություններ է ստեղծում։ Դե Քոչարյանն ասում է պլան B չկա, ինքը գալու է։ Դե Քոչարյանի գլուխը պետք է ուղղակի բան անել, ջախջախել, քաղաքական իմաստով պետք է դրանց տանել, փակել։ Եթե Հայաստանի պետությունը, իշխանությունը չի գիտակցում, որ դա մեծագույն սպառնալիք է, ոչ թե որպես բան, հա, թալանչի եւ այլն եւ այլն։ Նրանց հայտարարությունները կոնկրետ պրոբլեմ են Հայաստանի հարատևության, որպես պետություն, որպես ինքնիշխան պետություն հարատևության համար։ Եթե չունենք այդ կամքը այս մարդկանց ուղղակի չեզոքացնելու մեր քաղաքական դաշտից, նրանց հռչակելու Հայաստանի պետության թշնամիներ եւ ժողովրդավարության թշնամիներ, որտեւ այդ մարդիկ Հայաստանի քաղաքացիներին, անզեն քաղաքացիներին, ցուցարարներին կրակելու հրաման են տվել։ Մի ամբողջ պետական համակարգ։ Եթե մենք դա չենք անում, այս մարդկանց չենք դնում դուրս քաղաքական գործընթացներից եւ թույլ ենք տալիս, որ իրենք լինելով ժողովրդավարության հակառակորդներ մասնակցեն ժողովրդավարական ընտրություններին, որպեսզի ջախջախեն ժողովրդավարությունը։ Այդ մարդիկ ժողովրդավարության թշնամիներն են, ո՞նց եք թողում, որ իրենք մասնակցեն ժողովրդավարական պրոցեսներին, որպեսզի շրջեն ժողովրդավարության էջը։